Սամսոնյան, դուք ինչ ակնկալիքներ ունեք այս եվրակառույցներից, ընդհանրապես Հայաստան քաղբանտարկյալների հետ կապված, որովհետև տարիներ շարունակ բարձրաձայնում ենք, խոսում ենք, բայց որևէ արդյունք գոնե այդ ուղղությամբ չէին ստացել եւ ինչ կարող է նմանատիպ ակցիաները տալ այս դեպքում։ Մենք այստեղ ենք ի աջակցություն քաղբանտարկյալներին, մասնավորապես այստեղ ենք ասելու, որ Նարեկ Սամսոնյանը իրականացնում է հացադուլ եւ Նարեկ Սամսոնյանի կյանքին վտանգ է սպառնում, որովհետեւ շուրջ 6 օր է նա իրականացնում է հացադուլ։ Ինչու է նա իրականացնում հացադուլ։ Մեր հայրենակիցներին պարզաբանելու համար հատուկ ուզում եմ նշել, որ Նարեկի քայլը ոչ մի ձև չի կարելի որակել կամ գնահատել որպես թուլության նշան, այլ պետք է գնահատել որպես պայքարի ձև, պայքարի այն ռեժիմի դեմ, որը չի նայում խոսքի ազատությանը կամ մարդու իրավունքներին։ Նարեկ Սամսոնյանը պայքարում է հացադուլի միջոցով, որովհետև այլ պայքարի միջոց ձեր նշած հարցին ի պատասխան ասեմ, որ որևէ կերպ որևէ օգուտ չի տալիս եւ Նարեկը այդ մենախցում, այդ լռության մեջ իր բողոքի ձայնը փորձում է ավելի հնչեղ դարձնել նաեւ մնացած քաղբանտարկյալների եւ առհասարակ այս ճճացող անարդարությանը հանրային հնչեղություն տալու համար։ Ինչպես գիտենք, որ Նարեկը նաեւ գրառում էր իրականացել, որով կոչ էր արել համախմբման եւ այդ կոնսոլիդացիան ձևավորելու, բայց մենք այստեղ ենք եվրոպական կառույցների մոտ, այս պահին ՄԱԿ-ի գրասենյակի առաջ, ասելու, որ եվրոպական կառույցները պետք է խախտեն իրենց լռության ուխտը, որը իրանք տվել են չգիտեմ ինչի դիմաց, եւ այդ երկակի ստանդարտներով չառաջնորդվեն, որովհետեւ մենք այսօր տեսնում ենք, որ կան հստակ երկակի ստանդարտներ, մի դեպքում կան կալանքներ, կա քրեական գործեր, մյուս դեպքում չկա։ Մենք այսօր տեսնում ենք, որ եվրոպական կառույցները որևէ կերպ չեն արձագանքում քաղաքական հետապնդումների, քաղաքական բռնաճնշումների այս շղթային։ Մենք այսօր տեսնում ենք, որ որևէ դեսպան, որևէ պատկան մարմնի ներկայացուցիչ, որոնք ներկայանում են որպես ուրեմն մարդու իրավունքների, խոսքի ազատության եւ ժողովրդավարության առհասարակ ներկայացուցիչներ, մենք տեսնում ենք, որ նրանք պահում են այդ լռության ուխտը։ Այսինքն Նիկոլ Փաշինյանի իշխանությանը ամեն ինչ կարելի է եւ եվրոպական միության, եվրոդիտորդները, տարբեր կառույցներ, խոսքի ուրեմն մարդու իրավունքների պաշտպանության միտված կառույցներ, որոնք պետք է պաշտպանեն մարդու իրավունքները, որոնք պետք է պաշտպանեն այն գաղափարները, ժողովրդավարական այն արժեքները, որի համար տասնյակ տարիներ Եվրամիությունը պայքարել է, այսօր տեսնում ենք, որ Հայաստանում դրանք առ ոչինչ են եւ ոչ մի ձև չեն պաշտպանվում։ Դրա համար մենք այսօր այստեղ ենք, որ առաջի հերթին նամակներ եւ ասենք, որ մեր քաղբանտարկյալների համար, այո, մենք էլ փողոցում ենք պայքարում եւ Նարեկի պայքարը նա միայնակ չի տանում։ Մենք այստեղ նրա կողքին պայքարում ենք, ասում ենք այն իրականությունը, որը կա եւ վստահաբար պետք է փաստել, որ ընդհանուր առմամբ միասնական պայքարն է, որ հնարավորություն կտա վերաիմաստավորելու այս կործանարար ընթացքը։ Հայաստանում կան քաղաքական բանտարկյալներ եւ քաղաքական բանտարկյալների շերտը այնքան բազմազան է, այսինքն կան գործարարներ, կան հոգեվորականներ, կան մեդիա գործիչներ, կան երիտասարդներ, կան քաղաքական հասարակական գործիչներ, ովքեր կալանավորված են բացարձակապես քաղաքական մոտիվներով։ Նարեկ Սամսոնյանը դատարանի դահլիճից կարճ խոսք ուղղեց ընդդիմադիրներին, նրանց պայքարի կոչ անելով։ Ինչ եք տեսնում, այս պահին կա այդ պայքարը ընդդիմության շրջանում։ Ես ընդհանուր ընդդիմության մասին չեմ կարող գնահատական տալ կամ ասել, ես կարող եմ խոսել հանրապետական կուսակցության մասին, հանրապետական կուսակցությունը 2018 թվականից ի վեր եւ նաեւ միակ ընդդիմադիր կուսակցությունները այդ ժամանակ եւս պայքարի խրամատը չի լքել եւ մինչ օրս ինչպես տեսնում եք այսօր փողոցում չնայելով եղանակային պայմաններին կամ այլ ինչ որ պատճառներ չփնտրելով մենք փողոցում իրականացնում ենք ակցիաներ, չենք լռում եւ հանրապետականները մշտապես պայքարի խրամատում են, բարձրաձայնում են բոլոր այն խնդիրները, որոնց մասին մենք թեկուս
այս պահին լուծում չեն կարող տալ, բայց մենք բարձրաձայնում ենք եւ մեր հարթակները, մեր լծակները, որոնք մենք ունենք միջազգային մեր գործընկերների հետ շփման այդ հարթակներում օգտագործում ենք արդյունավետությունը իհարկե այս պահի դրությամբ մենք տեսնում ենք, որ արդյունավետ միջազգային գործընկերները Եվրամիության ներկայացուցիչները ոչ բոլորն են իրականացնում այն քայլերը, որոնց համար ստեղծվել են այն կառույցները, որոնցում նրանք աշխատում են, բայց իհարկե ոչ բոլորի մասին է պետք այս գնահատականները տալ, կան կառույցներ, որոնք արձագանքել են, կան կառույցներ, որոնք գնահատականներ են տվել, կան եվրոպական կառույցներ, որոնք մատնանշել են եւ արձանագրել են, որ Հայաստանում այո, կան քաղաքական բանտարկյալներ, հնարավոր է հրաժարվել այս ընթացքից, այո, հնարավոր է կասեցնել այս ընթացքը, այո, հնարավոր է միայն միասնականությամբ, սևերի սպիտակների այս հասարակությունը վերաձևակերպելու, սոսնձելու, միասնական դարձնելու եւ հրաժարվելու այս ընթացքից։ Պարոն Ֆիդանյան, երկար ժամանակ է փորձում եք Նարեկ Սամսոնյանի հետ կապված, գուցե հարցս կրկնվում է, այս եվրակառույցներին դիմում